Արդյոք հակահիգիենիկ է համբուրել խաչը եւ արդյոք հակահիգիենիկ է ծնկել այն հատակին, որի վրայով հարյուրավոր ոտքեր են անցնում։ Ես ավելի ծաղրանքով եմ սպասում, ամենահակահիգիենիկ տեղը սրճարանը, ուրիշի խմած բաժակից խմում եք։ Այդ ոնց է չեք զզվում։ Շատերը կան ասում են խունկի հոտ, ասում են ոնց է ռեստորանում սրան ծխախոտի հոտը շնչում եք, չեք նեղվում, եկեղեցու խունկի հոտը ծխում եք, շնչում եք, ասում եք որ չենք կարող, գլուխս ցաված։ Սուտ են խոսում այդ մարդիկ։ Չի կարող եկեղեցում հակահիգիենիկ վիճակ լինել։ Այսինքն դու գնում ես մարզադաշտ ֆուտբոլ նայելու, խմում են, արևածաղիկ են չրթում, ծխում են, դա հակահիգիենիկ չի, գոռում ես, ոգին դեպ գրկա խառնվում ես, գոլը նշում ես, գնում ես մարզահամերգային համալիր, պարում ես, անծանոթ մարդկանց, դրանք հակահիգիենիկ չեն, հենց ասենք եկեղեցի հակահիգիենիկ է։ Դու ինչ գիտես այդ մատուցողը ճաշը բերեց, ինչ ափսեվա բերել, դրա մեջ ինչ հիվանդահաց կերել, ողը մեկը քասկեղով հիվանդ կամ թոքախտով հիվանդ այդ բաժակից խմել է, մենք ասենք օղողել են, քեզ բերել են, դու ցենց սիրով խմում ես, մի հատ էլ թեյա վճարես թողնում գնում ես, հասնում ես եկեղեցու հակահիգիենիկ միջավ է այնտեղ։ Դեռ չեմ տեսել մի մարդ, որ եկեղեցում հիվանդացած լինի։ Ամբողջ COVID-ի ընթացքում ես երբեք եկեղեցի դուրս չփակեցի։ Բոլոր պատարակներն արել են, ովքեր որ այդ ամբողջ ընթացքում կանոնավոր եկել են պատարակի, ոչ ոք չի հիվանդացել COVID-ով։ Հետո են հիվանդացել։ Ես պատերազմի օրերին մյուսներ արդեն հաջորդ պատերը հետ պատերել, բայց մինչև այդ օրը տարեց կանայքներից մեր եկեղեցու, ովքեր միշտ եկել են պատարակի, 75 տարեկան մեր Տիկին Ժենյան ամեն Կիրակի պատարակի եկել այդ ընթացքում չի հիվանդացել։ Ոնց եղավ։ Հետո եկեղեցական սպասները արծաթից են գնում։ Արծաթ ինքը մանրյա զերծ է։ Չես ուզում համբուրել, թող քո գլխին դնեն խաչը։ Այնպես չի որ դու պարտավորված ես համբուրել։ Թող քո խաչը քո գլխին դնեն, ինչ կա, կամ այդ հատակը, այդ սեղանը, որ շնչում շուտ դիմացդ մաքրում են նորից քո համար սպասք են դնում։ Ինչ իմացար դա ինչ նյութով մաքրեցին։ Այստեղ խնդիրը մարդ իր ծուլությունը արդարացնելու համար։ Հիվանդանոցից ավելի հակահիգիենիկ տեղ կա, հիվանդներին չեն տեղ սա։ Կարող ես հանգիստ վարակվել, բայց դու գնում ես հիվանդանոց։ Դու չգիտես նոր մկրատոր վիրակապը տարեցին բժիշկը մանրյա զերծել է թե չէ, դու գնում ես վստահելով, ուրեմն դու էլ գնում ես եկեղեցի տիրոջը վստահել։ Սա պատճառ չի, որ դու խուսափես եկեղեցու գնալուց։ Քեզ ոչ մեկ էլ չի ստում, որ դու խաչը համբուրես։ Ես շատ մարդիկ կան եկեղեցում, գիտեն, որ իրենք էլ են խնդրում, ասես գլխին են դնում խաչ, ով ուզում է համբուրես, համբուր։ Դրա մեջ վարման չկա։ Կամ որ հելում ես փողոցում 10 ընկերություն 10 հոգին համբուրվելով բարվում եք իրար, դա հակահիգիենիկ չի։ Ամենապարզ բաներն է։ Սա ընդամենը մեկ բան է՝ ծուլությունը արդարացնել։